ողջույն, դուք գտնում եք ուրիշ ֆուտբոլ YouTube կանալիքում, իսկ մենք գտնում ենք հանրապետական մարզադաշտում, որտեղ այսօր Հայաստանի հավաքականը կհյուրընկալի էստոնացիներին։ Առաջին խաղում մենք պարտվեցինք ցավոք սրտի հյուսիսային Մակեդոնիային, բայց այսօր խաղում ենք տանը և անպայման պետք է հաղթենք, որպեսզի վաստակենք շատ կարևոր 3 միավոր։ Ինչպես տեսնում եք, խաղն այսօր անցնում է առանց հանդիսականների, և մենք այսօր միակն ենք լինելու խաղադաշտում, ով աջակցելու է Հայաստանի ազգային հավաքականին, մնացածը տանից այլ տարբեր վայրերից կփորձեն աջակցել մեր հավաքականին, որպեսզի Հայաստանի հավաքականը այսօր հաղթի էստոնացիներին։ We support Armenian NT #-ը համացանցում տարածվեց, որից հետո սկսեցին բեռնել երկրպագուների նկարներ աջակցելով Հայաստանի ազգային հավաքականին։ Դե իսկ մենք այս խաղի համար ունենք հատուկ մրցույթ, որի ամփոփումը կանենք այս վիդեոյի ամենավերջում, նայեք մինչև վերջ և կտեսնեք, թե ով է հաղթել մեր մրցույթում։ Իսկ մրցույթի պայմանները և մրցույթի մասին պատմող վիդեոն և իհարկե Հայաստանի հավաքականի ֆանշոփի մասին վիդեոյի լինքը կարող եք գտնել նաև նկարագրության հատվածում և դիտել, եթե դեռ չեք հասցրել։ Դե ինչ, ահա մարզադաշտում ենք, տրիբունաները ևս դատարկ են, այստեղ են միայն բաներները, Red Eagles և ֆանակումների, որոնք հերակա կարգով այսպես միայն վիզուալ կաջակցեն այսօր Հայաստանի ազգային հավաքականին, դե իսկ մենք հաջողություն մաղթենք մեր թիմին։ Ես Ռոբն եմ, դուք դիտում եք ուրիշ ֆուտբոլը, գնացինք դեպի հաղթանակ։Ինչպես ես Աբելյան? Լավ, ես։ Հաղթելու ենք այսօր։ Հուսով եմ։ Լավ, հեսա կզրուցենք։ Ողջույն սակավաթիվ լրագրողներին։ Դիմակները չանեք։ Բարբարան Armen Press-ից ասում է, որ հավաքականի մարզաշապիկը 29,000 դրամով փանգա։ Հայաստանի պայմաններին։ Մակրոնի գինն է այդքան, Վարդան, մենք ի՞նչ ենք ունենք։ Պայքարում ենք նրա համար, որ ամեն դեպքում դա նորմալ է։ Հայաստանի պայմաններին է փանգա։ Հավաքականի մարզաշապիկը պիտի։ Այստեղ Հայաստանի պայմանները չեշտեմ, Բարբարա Հայրապետյանը Armen Press-ից։ Հատուկ ընթացակարգը նաև ֆոտոլրագրողների համար, նրանք տրիբունայից հիմա նոր ուղևորվում են դեպի խաղադաշտ։ Կասուլիչը, հաջողություն քեզ Հայաստանի հավաքական, գնացինք։ Սամ, ճիշտ է։ Այ էսի ֆոլա։ Давай, гола, гола, гола. Ромна! Гнда кенала! Туз гылхин. Туз! Давай, гола. Vai! Gol! Gol! Մեկնարկում է երկրորդ խաղակեսը, արջևում ենք 1-0 հաշվով, էլի ենք գոլ ուզում, գոլեր ենք ուզում, մի գոլ, երկու գոլ, երեք գոլը ընդհանրապես շատ լավ կլինի, բայց հաղթանակ և գոլեր սպասում ենք մեր հավաքականից երկրորդ խաղակեսում և իհարկե շատ ենք սպասում փոխարինումների, հետաքրքիր փոխարինումների և ահա առաջին փոխարինումը կարծես թե կատարում են Տարոն Ոսկանյանն է մտնելու դաշտ, ես անձամբ սպասում եմ Վահան Բիչախչյանի խաղադաշտ դուրս գալուն։
գնացինք երկրորդ խաղակես, հուսով եմ շատ գոլեր կունենանք այս խաղակեսում Հայաստանի հաղթականի կատարմամբ։ Սուլիջ, գնացինք երկրորդ խաղակես։ Պատմական պայ ենք ականատես լինելու հիմա, երբ որ գնդակը դուրս գա դաշտի սահմաններից, խաղադաշտ կմտնի Վահան Պիչախչյանը, իր նորամուտը կնշի Հայաստանի ազգային հավաքականում, այս պահին Սլովակիայի առաջնության լավագույն ռմբարկուն 5 գոլով, իսկ մինչ այդ գրում է Հայաստանի հավաքականը, այո, Արշակ Կորյանին փոխարինում է Վահան Պիչախչյանը, երազանց կախաղաց, Կորյանը հուսանք Պիչախչյանը էլ ավելի լավ կխաղա, թե ինչ բարի է Վահան Պիչախչյանին Հայաստանի ազգային հավաքականի կազմում։ Եվ ինձ նորամուտ է նշում 18 համարով Վահան Պիչախչյանը։ Վերջ, վերջ, հաղթեցինք, հաղթեցինք, 2-0, գող ենք, ուրախ ենք, բրավո, այո, ուրախ ենք այսօր գնում տուն հանրապետական մարզադաշտից, վստահ հաղթանակ 2-0 հաշվով, երկրորդ գոլը հատկապես տպավորիչ էր, առաջինն էլ տպավորիչ բոմբ էր մի խոսքով, ապսոս երրորդը չխփեցինք, բայց դզեց, շատ լավն էր, այո, Հայաստան! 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 Հայաստան!